Այսօր դարվա վերջին երեք շաբթին է։ Այսօր սույն թվականի վերջին երեք շաբթին է, ինչ մեզ հիշեցնել է դալիս, որ մոտենում ենք դարվա ավարտին։ Հետևաբար մի բահ կանգ առնենք, ըստապ նայենք իրականությանը և որոշենք մեր անելիքը։ Երբ ժամանակը իր լրումին է մոտենում, անպայման գալիս է հաշվետվության պահը, ինչի մասին մենք գիտենք Աստվածաշնչից։ Այդպես է լինում նաև մեր կյանքի բոլոր փուլերում, դպրոց, փուհ, աշխատանք, ընտանիք, հայրենիք, եկեղեցի և կյանքի ավարտ։ Ահա դարվա վերջին երեք շաբթի օրը հաշիվ դանք մեզ դարվա բոլոր երեք շաբթիների համար։ Գնահատականի հարցում լինենք անգողմնակալ, զղջալու հարցում լինենք անգեղծ, սխալները շտկելու հարցում լինենք պատրաստական և ուրախ։ Այս շաբաթվա բոլոր օրերը հաշվետու օրեր են, ուստի մենք սկսենք այսօրվանից։ Դարվա ավարտը և նոր դարվա սկիզբը պայմանավորված է մեր անձերի ինքնակնության և շիտակ գնահատականի իրողությամբ։ Դարվա ավարտը ենթադրում է նաև մեկ դարվա ապրած կյանքի ամփոփում, ցերկ բերումների և թերացումների արձանագրում, կոհանալ Աստծուն ստացածի և չստացածի համար, ներում հայցել Աստծուց մեղքերի համար, օրհնություն և ողորմություն խնդրել քալիք դարին պատվով տևագոխելու համար։ Նոր դարին թիմավորենք նոր սրդով։ Թող հին մարդը մեզ հետ չկա թիմավորելու Սուրբ Ծնունդը, որովհետև մանուկ Հիսուս ծնվում է մաքուր սրդերում։ Մենք ամեն օր նախապատրաստվենք այս օրերին մտքով, սրդով, հոգով լինել Սուրբ Գույս Մարիամ Աստվածածնի հետ, որովհետև նա այս օրերին ուրախության դակնաբի մեջ է իր բրգիչ որդու ծնունդով։ Չմոռանանք, որ Աստվածամայրը իր սրդում ուներ ամեն քաղցնիկ իր որդու հետագա կյանքի մասին։ Ուրեմն մենք ևս ապրենք այդ ուրախությունը, դակնաբը, բերգրանքը մեր սիրելի և հավերժական բարեխոս Մարիամ Աստվածածնի հետ, մինչև նրա որդու Սուրբ Ծնունդը։ Թող մնայուն ներկայություն և նախապատիվ դեղ ունենա Աստվածամայրը մեր մեջ։ Մենք էլ մեր սրդում պահենք Աստծու մնայուն բարգևները, ինչպես Աստվածածինը պահեց իր սրդում և մնաց տիրոջ աղախինը։ Մի խոսքով, մենք էլ արթուն լինենք հովիվների պես, որ մեր սրդում էլ ծնվի մանուկ Հիսուս։ Պնդրող լինենք մոգերի պես և մեր սիրտը նվիրենք նրան, որպես բնակության վայր։ Սա է մեր գլխավոր նախապատրաստությունը դարվա ավարտի և քալիք դարվան թիմավորելու։ Մնացած նույնական նախապատրաստությունները երկրորդական են, միտքը սպավեցնող են, անօգուտ են, մեր հոգու պրկության համար չեն։ Մանուկ Հիսուս ծնվում է մեր պրկության համար։ Սկսենք այսօր դիրոջ օրհնությունը և օգնությունը մեզ հետ ունենանք այս օրերին։ Օրվա ընթերցվածք ավետարան ըստ Հովանեսի 12:24-ից։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ցեզ, եթե ցորենի հադիկը հողի մեջ ընկնելով չմեռնի, միայն հադիկն ինքը կմնա, իսկ եթե մեռնի, բազում արդյունք կդա։ Ով սիրում է իր անձը, կգործնի այն, իսկ ով այս աշխարում իր անձն է ադում, այն կբահի հավիտենական կյանքի համար։ Եթե մեկն ինձ ծառայի, իմ հետևից կգա, և ուր ես եմ,
այնտեղ գլինի եւ իմ ծառան։ Եթե մեկը ինձ ծառայի, նրան կպատվի իմ հայրը։ Ամեն։